Աշնանային նոր եթերաշրջանը չափազանց հագեցած և բացառիկ իրադարձությունների կենտրոնում։ Ֆուտբոլային էքսկլյուզիվ մեգա նախագծի մեկնարկ UEFA ազգերի լիգա 2018-2019 եվրոպական ուժեղագույն հավաքականների ուժեղագույն ֆուտբոլիստերի դիմակայությունը ցուսադրման բացառիկ իրավունքով, ինչպես նաև UEFA Եվրոպայի լիգա 2018-2019 ֆուտբոլային լիգաներին կմիանա նաև հումորի լիգան, ժամանցային նոր զվարճալի նախագիծ։ Շանթի եթերում կմեկնարկի բացառիկ կանանց բացառիկ ակումբը, կանայք, ովքեր պարգևելու են ժպիտ և հումոր։ Իր հետ նոր ասելիք կբերի ևս մեկ երգիծական տեսաշար։ Եթե Սրանապտը ուրեմն իմանը Քիմ Քարդաշյանը։ Լոլա, վիրտուալ կյանքի պատկերը հեռուստատեսային իրականության մեջ։ Երկրորդ եթերաշրջանն են բացելու մեծ փոքրիկները, այս անգամ աշխարհի տարբեր երկրներից։ Ռաստովից եմ եկել։ Սանկտ-Պետերբուրգը։ Շնորհալի փոքրիկների համահայկական շոու։ Արդեն կան հարցնում եք ուզես տղամարդ լինել, կանգա ասում է պատուկ ուզեի լինեի։ Այրված անուշները նոր ընթացք և նոր զարգացումներ կստանան նոր եթերաշրջանում։ Սիրված հերոսներին նոր ապրումները և հույզերը։ Ծրագրերն այսքանով չեն սահմանափակվում։ Նոր եթերաշրջանի ընթացքում կյանքի կկոչվեն նաև նոր մտահղացումներ և նոր հաղորդումներ։ Ամեն ինչ իր ժամանակին։ Թեժ ֆուտբոլ, հումորի լիգա, կանանց ակումբ, շքեղ շոուներ, նոր սերիալներ և միանգամայն նոր նախագծեր։ Հետևեք նոր եթերաշրջանի բուրըն սլացքին, իսկ մենք ցուցադրում ենք այն, ինչ խոստանում ենք։